Սիրելի հայրենակիցներ, այսօր քան երբևէ մեր ժողովուրդը կանգնած է լուրջ մարտահրավերների առաջ, ինքնիշխան պետություն, պետականություն կորցնելու վտանգի առաջ, եւ այսօր քան երբևէ մենք պարտավոր ենք դեր կանգնելու մեր երկրին պետությանը, հնարավորություն չտալ այս իշխանություններին մինչև վերջ իրականացնել երկիրը թուրքին հանձնելու իրենց դավաճանական ծրագիրը. Այս մարդիկ եկան իշխանության ձեզ բոլորիդ, նաև միջազգային հանրությանը խափելով, թե երկիրը դարձնելու են ժողովրդավարության բաստիոն, եւ առիթը չեն կորցնում, թե մեր, թե միջազգային հանրությանը այդ թեզով ներկայանալու։ Փաստորեն ժողովրդավարության բաստիոն լինելը ենթադրում է միակ ուսակցական, սահմանադրական մեծամասնությամբ, սահմանադրական կարգի բազմակի խախտումներով սահմանադրական մարմինների կուսակցականացում։ Ուրիշինչ կերպ, եթե ոչ զավթում, կարելի է ներկայացնել սահմանադրական դատարանի, բարձրագույն դատական խորհրդի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմի ու նախագահների, թիմ մարմինների ընտրությունները։ Էլ ինչ բաստիոն, եթե ընտրությունները չկեղծվեն այնպես, որ արդյունքները գոհացնեն այս բաստիոնի իրեն բռնապետ հայտարարած արած ազնվորությանը։ Ընտրակերտարարության լուրջ քննադատություններով կպնխոստացավ երկրում հաստատել մի իրավիճակ, երբ այլևս ընտրությունները չեն կեղծվելու, երբ այլևս ընտրությունները լինելու են ներկայացական ժողովրդավարության երաշխիք, բայց այս ամեն ընդամենը ժողովրդին խափելու, նրանից քվե կորզելու նպատակ էին հետապնդում։ Սրանց իշխանության մի քանի տարիների հետահայաց նայելով, տեսնում ենք թիմ համակարգում ժողովրդավարության ոտնահարում, ընտրված ղեկավարներին, ինչպես Վանաձորու Մամիկոն Ասլանյանին, Բերդում Հարություն Մանուչարյանին կալանավորելու, սահմանադրությամբ նման լիազորություններ չունենալու պարագայում օրենքի փոփոխությամբ բռնապետիկի կողմից ժպն նշանակելու, նրա հանձնարարությունները մինչև գետին խոնարհվելով իրականացնելու համար նշանակված դեսպանի օգնությամբ ավականու նիստերը կասեցնելու միջոցով։ Տեսնում ենք ԿՀ-ի և ԲԴԽ-ի նախագահների պաշտոններում ընդամենը մեկ օր առաջ դեռևս խիստ կուսակցականացված անձանց ընտրություն։ Դեռ ավելին, ԿՀ նախագահ Վահագն Հովակիմյանը իր իսկ քվեով հազիվ ծայրը ծայրին հասցրեց, որպեսզի ապահովի անհրաժեշտ 65 ձայն ու ինքը ընտրվի նախագահ, բայց բաստիոն, եթե այդպես չլիներ։ Եվ հիմա էլ այդ նույն ժողովրդավարների կուսակցության վարչության ընտրության արդյունքում իրենց կողմից բացահայտված ընտրակարծարար արդեն իրենց կողմից բացահայտված ընտրակարծարարություններով եւ ընդ որում դրանց կազմակերպման մասին մամուլում հնչում են այնպիսի անուններ, որոնք լսելիս մեղմ ասած մարդու մոտ ժպիտի առաջանում։ Այդ հնչեցված անուններն են ԿՊ-ի ասիչները, գործանողները, եթե այդպես է, ապա ողբամ ձեզ ԿՊ-ականներ։ Եթե իհարկե եւ իհարկե հարգելի ժողովուրդ, մենք էլ խնդիր ունենք, եթե մեր երկրում այդ նույն ընտրակերտարարներն են, որ պետք է որոշում կայացնեն։ Սիրելի հայ ժողովուրդ, կամ Հայաստան, կամ Նիկոլ, այլ ընտրանք չկա։ Այլևս Հայաստանը Նիկոլից եւ Նիկոլիզմից փրկելու, Նիկոլին հեռացնելով երկրի կործանումը կանխելու այլ ընտրանք չկա։ Շնորհակալություն, դեռ լինելու են, դեռ գալու են մեր երկրի նոր արշալույսները, համոզված եղեք։